բայց ամեն դեպքում ես դնում եմ քվեարկության ովքեր են կողմ հայաստան խմբակցության կողմից պաշտպանության ավտանգության հանձնաժողովի նախագահի տեղակալ արթուր Ղազանյանի հաստատմանը կողմ դեմ Պարոն Ղազանյան, ես կարծում եմ Ռոբերտ Քոչյանը կներկայացնի կամ հերթական տեխնացուին կամ նոր տեխնացուի։ Վայ, կներեք, շատ լավ։ Առաջնորդը ոնց է Ռոբերտ Քոչյանը դրա համար։ Շատ լավ, շնորհակալություն։